Ես քեզ այսքան տարի փող տամ, գործ տամ, որ դու գաս բոլորի մոտ ինձանից գոռում, ամոթ, ամոթ։ Ճիշտ ասում, ամոթ, ամոթ։ Քեզ էլ հետը սեկ։ Ինձ էլ հետը, բա ոնց չի։ Այ տղա, ուզել չի կարող, գնացեք դաշտերը գործ արեք, գործ արեք։ Գնացի Սմբո ջան, գնացի։ Այ նստի տան, Սեքո։ Նստա Սմբո ջան, նստա։ Այ գնացի։ Ինչ է նշանակում նստի ու մի գնա։ Ինչ է նշանակում։ Դու չես ամաչում, դու չես ամաչում այ աղջիկ։ Դու ես քեզ փող եմ տալի, որ դու գաս այդտեղ ինձանից բողոքես, հա։ Լսի, այդ քո տված 2 կոպեկը մեզ արդեն հերիք չի անում։ Էլ չենք ուզում խրտվիլակ լինել։ Էլ ինքը չի ուզում, Սմբո ջան, ես քեզանից շատ գոհ ու շնորհակալ եմ, Աստված պահի քեզ, կնկա, ընտանիքի։ Արա Սեքո, դու տղամարդ ես, թռը խփի սեղանին, ասա մեր դու գնացեք դաշտերը, ագռավները մեր քեզ կերան արա։ Վեր! Մի րոպե, մի րոպե, սպասեք, ես ինչ եք անում։ Հարգելի Սմբատ, Այո։ Հարցը այսպես չի լուծվի, Այո, գիտեք։ Ինչպես կլուծվի։ Առաջարկում եմ Նազիկի հետ բանակցել, խորհրդակցել։ Նազիկն ո՞ւմ է, որ ես նրա հետ բանակցեմ։ Հա, ինձ ասեք, ես իմանամ։ Ես իմ Սեքո աղբոր հետ իմ գործերը լավ էլ կարգավորեմ։ Դրա համար էլ ես օրինենք, էլի։ Այ դրեք սուս վրա նստի էլի։ Մենք ինչ որ պետք է, ես ու Սմբոն իր հետ խոսում ենք։ Ինչ է, դե տնային գործերով։ Այո, տնային գործերով գնամ զբաղվի։ Հա։ Տո դու ես, Սեքոն էլ, ես որ ասեցի անելու եմ, ուրեմն անելու եմ։ Չեմ գնալու, վերջ։ Բա, գնում է քաղաք զարգանում, պատկերացնում ես Սմբո ջան։ Ինչ անում։ Բա, զարգանում է քաղաք այդ։ Գնում ես քաղաք։ Հա, գնում եմ քաղաք, զարգանամ, կրթություն ստանամ ու կամ մեր գյուղում անասնապահական բիզնես տնեմ։ Այսինքն ես կարգին արարած տղու թողում ես ու գնաս քաղաք, հա։ Հա։ Դե, չի ուզում մենակ մնա, թող ինքն էլ որոշի մարդ դառնա ու գա ինձ օգնի։ Այս ինչ ասեց, վայ, վայ, Նազիկ, ես ինչ ասիր, վայ, ակաժներս խորան, ակաժներս խլանար ես ճնցեի, Նազիկ, դու ինչ ես ամաչում, այ աղջի, վայ, խայտառակ եղան, խայտառակ։ Բա, Սմբո ջան, ինձ սաղ գյուղով խայտառակ ա։ Տո մենակ քեզ ա խայտառակ անում։ Հա։ Ես ինչ խղճով նստեմ ասեմ, որ ես ագռավազորից եմ։ Բա չեն ասի, էդ մարդու թողած կնիկը, թող էդ փախավ էդ գյուղից, էդ գյուղը, չի։ Ճիշտ ես ասում։ Բա ինչ եմ ասում, խայտառակ եղան։ Սպասի դե, Նազիկ ջան, տես ինչ ասում, խայտառակ չլին, թուղթը ջրի է, թանկ։ Այ, մա, ասում, թուղթը ջրի է, գնանք։ Ես խնդրում եմ, եկեք։ Բա դե թուղթը ջրի Չհասկացա, էս երկու րոպե մոտս քաշվում եմ գյուղապետարան, ասում եք ձեր հավատում, հա։ Էս ինչ եք դες թույլ տալիս։ Հլա ասեք դրա ինչ է։ Պարոն գյուղապետ, մեռա ասելով չեն լսում ու չեն կորում են իրենք։ Չհասկացա։ Փաստորեն էս գյուղում արդեն հարցերը սենց են լուծվում, հա։ Չէ, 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 ընկեր գյուղապետ ջան, էսի լրիվ ուրիշ հարց ա։ Մեր գյուղը սենց հարց չեն տեսել։ Հլա անցեք, անցեք, նստեք դրա ինչ է։ Նստեք։ Ասեք դե, ասեք, է։ Ասեք, ասեք։ Էս դու ինչ գործիչ ես։ Ասեք, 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 գյուղապետն իմանա, ասեք, Դե ասա, ասա, թե գյուղապետը իմանա, ասա, ասա։ Դու ասա, դու ես սաղ խաբի, դու ասա, դու ասա, դու ասա, դու ասա։ Մի հատ նստեք ու մարդավարի ասեք, տեսնեմ ինչ ա եղել։ Պարոն գյուղապետ, որ մարդ չենք, ո՞նց մարդավարի ասենք։ Չհասկացա, ինչ նկատի ունի Սեփո։ Ընկեր գյուղապետ, որ իմանամ ոնց ասեմ, կասեմ, բայց որ չգիտեմ ոնց ասեմ, ոնց ասեմ։ Սեփո, դու մի հատ նստացի, ես կասեմ։ Ասա, Ընկեր գյուղապետ, մեր խրտվիլակ Նազիկը որոշել է հրաժարական տալ։ Հա։ Ճիշտ է ասում Նազիկ ջան։ Հա, պարոն գյուղապետ, ճիշտ է ասում։ Ահա, էս էլ հրաժարականից դիմում, բերել է որ պեչատես։ Այ մարդ, էս ինչ հետաքրքիր դիմումների շաբաթ է, էս շաբաթը։ Այ, այ։ Երեկ էլ են մեր գյուղի հենց որ համոն էր եկել։ Հա, ասում է, պարոն գյուղապետ, ես մի հատ լավ առաջարկ ունեմ։ Հա, ասում է, առաջարկում եմ մեր գյուղը, Ագրավաձորը, անվանափոխենք, դնենք Մեղվաձոր, ինձ պատմել ա, Մեղվաձոր։ Ահա, Մեղվաձոր։ Ասում է, մեղուն լավ կենդանի է։ Հա։ Հա, բերքի վնաս չի տա, հա, մեղր կունենա, ասում է, շատ-շատ մեզ կծի մծի։ Այո։ Դու լսրա խելքին նայ։ Ուզում եմ մեր պապերի գյուղը մի դիմումով անվանափոխի։ Դու հիմա էլ դու, Նազիկ, քեզ ինչ եղավ, այ Նազիկ ջան։ Ասեմ, պարոն գյուղապետ, այդքան չարչարվում եմ, ագռավ եմ քշում, էլ չեմ դիմանում։ Դրա դիմաց ախր ոչ մի կոպեկի ես չեմ հասնում, ոչ մի լավ բանի չեմ հասնում։ Խնդրում եմ, դիմումս պեչատե, ես գնամ իմ երազանքը իրականացնեմ։ Սեթո, հա, հələ մի հատ ճիշտ ասա, ինչ ես արել, որ բողոքում ա։ Ոչ մի բան էլ չեմ անում, եկել գյուղապետ։ Շատ ճիշտ ասում, ոչ մի բան էլ չի անում։ Խաբում են, ես լավ էլ ագռավ եմ քշում։ Ճիշտ է, ճիշտ է ասում, շատ էլ լավ ագռավ ա քշում, չի անում, անում ա։ Դե որ տենց շատ լավ ագռավ ա քշում, շատ լավ էլ վճարի։ Այ տնիկ նստել ես դու մեջը, ո՞ւս Մի րոպե։ Նազիկ ջան, նեղվել ես, բարկացել ես, իրավունք ունես։ Բայց դու մեր գյուղի մասին մտածել ես։ Դու պատկերացնում ես ինչ կլինի Ագռավաձորը, որտեղ ամեն շրջին հասնում է 30-ից 40 ագռավ։ Եթե դու խրթիլակ չլի, ագռավները մի օրում մեր պետք է ուտեն։ Չեն ուտի, պարոն Բայց գյուղապետ։ ուտեն։ Հիմա ագռավներ քշելու շատ նոր ու լավ մեթոդներ կան։ Ավելի լավ չի, ես գնամ քաղաք, ստանամ, գամ գյուղում անասնապահական բիզնես դնեմ, դե համ մեր ընտանիքի պայմանները կլավանա, համ էլ գյուղը կծաղկի, ինչ վատ բան։ Հե, ախր այ Նազիկ ջան, նե, քո ինչ խելքի բանն է բիզնեսը։ Հա։ Հələ մի տեղ Սեթոն ասել էլի կհավատային։ Այո։ Այ դուր, բիզնես դուր կնի գալով բիզնես։ Բիզնես։ Ուրեմն հա, պարոն գյուղապետ։ Հա, ասում Նազիկ ջան։ Ուրեմն ես Ապրես։ գյուղապետի ընտրությունների Մալադեց։ գամ, Բրավո։ իմ ձենը տամ քեզ, որ դու այսօրվա օրով կանգնես ու ինձ սենց բան ասես, հա։ Դու ձեռս կոտրվեր, ես քեզ չընտրեի, ես գնացի։ Վայ, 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 Նազիկ ջան, հələ մի րոպե։ Գնա, գնա։ Արի, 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 արի։ Արի, արի, արի։ Չոտ։ Նազիկ ջան, դու ինձ սխալ հասկացար։ Դու մեր գյուղի պարծանքն ես։ Ուզում ես նկարդ գյուղապետարանի պատին խփել տամ։ Իմը կխփե։ Շատ գոհ եմ, պարոն գյուղապետ, չեմ ուզում։ Դու ինք դիմումը պեչատե, ես գնամ։ Շատ ճիշտ ես ասում, այ Նազիկ ջան։ Հա։ Բայց վաղը մասպետարանից չեն զանգել, ասեն, «Ո, ինձ գյուղի խփիլակ Նազիկ տուրա»։ Ես ինչ պատասխան պիտի տամ այդ մասպետին։ Ոյ քորա։ Ես իմ պատասխանը կտամ, ինչ որ պետք է կասեմ, հլա մի բան էլ ավել։ Դու դիմումը պեչատի, մնացած քու գործը չի։ Մամա ջան, դու էլ ես այս։ Հա, եկել եմ, եկել եմ, ձեր ժողովը։ Ձեր ժողովի մասնակցում, ինչ այ աղջիկա դաշտից եք գտել, ով է ասել, որ չի կարա բիզնես դնի, հենց հիմա պեչատի դիմումը։ Ախր այս օքաշ մայրիկ, դու մեր կողքի գյուղից ես, դու մեր գյուղի ժողովի հետ ինչ կապ ունես։ Իմ աղջիկը քու ծառան, հա։ Այ քո աղջիկից հետ ինչ կապ ունես։ Ես թե։ Էս կինը տուն ունի, տեղ ունի, մարդ ունի, այդ Սեթո։ Սհանք է, ինչ չա։ Ամ քեզ ուզում մարդ դառնաս, համ էլ Նազիկի խանգարում ես, այ տղա։ Այ կնիկ, դե հերիք, այլ է խանգարում ես մեր ընտանեկան գործերի։ Լավ եմ անում, խանգարում եմ, ոչ մի բանով չես օգնում իմ աղջիկա, սա քո ձեռք թողել ես խեղճ Նազիկիս վրա։ Սաղ չեմ թողել, ինչ որ իրա պարտականությունն է դա։ Դե ուրեմն ամեն ինչ իրա պարտականությունն է, դու էլ հեչ, թողել առավոտից իրիկուն ագռավ քշես։ Այ կնիկ, սարքին մեծ պատմություն ինչ անում, որ մանր մունր գործեր անում։ Ժողովուրդ, լսեցի, մանր մունր գործեր։ Ես հլա պահ։ Ուրեմն ուշադրություն, թվարկում եմ։ Տուն մաքրել, ճաշ եփել, լվացք անել, արդուկ անել, երեխեքի հետ դասեր անել, Սեթոյի ծակ նասկիները կարել, ագռավ քշել, էլի ասեմ, թե հեչ։ Չէ, չէ, հեչ։ Կարող եմ ասել։ Չէ, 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 հեչ։ Այսքանից հետո, ուրեմն, իմ աղջիկը իրավունք չունի բիզնես դնի, մարդ դառնալ, ասա, դու ինչ ես անում, հա։ Ինչով ես դու զբաղված։ Ոնց թե ես ինչ եմ անում։ Ինչ ես անում։ Ոնց թե, Ինչ ես ես էլ ձմռան ցախն եմ կոտրում, ասեմ թե հերիք ա։ Բա, ցախը կոտրում, մնասա, ես քեզ վերջին անգամ երեխեքիդ հետ դաս արել, հիշում ես։ Բանը գիտես։ Չի հիշում, որտեղ ոչ մի անգամ էլ չես արել։ Իսկ դպրոց ծնողական ժողովների հետ գնացած կաս։ Դպրոց։ Հա, չի գնացել, ես գիտեմ։ Այդ տղա գոնե հիշում ես երեխեքը, որերորդ դասարան են, հա։ Լավ, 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 մի րոպե։ Զոքանչ մայրիկ, խնդրում եմ, այդտեղ թույլ տվեք թող նստել, մեծ կին է, շատ ներողություն։ Հա, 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 Զոքանչ մայրիկ։ Ոյ, Մենք ձեզ հասկացանք։ Այ գիտեմ, բայց էս գյուղում ամեն մարդ իր պարտականությունը ունի։ Հա, լավ ցանկություն ունի մեր Նազիկը։ Իհարկե, բայց ուզենալը մի բան ա, կարողանալը մեկ այլ։ Պարոն գյուղապետ, Ջան։ Որ դու ինձ հնարավորություն չես տալիս, Այ։ ոնց կարող ես ասել, ես կարող եմ, թե չէ։ Հիմա ինչ, թողնենք, որ ամեն ինչ էսպես մնա։ Իհարկե ոչ։ Ոչ, իհարկե։ Բանը, ես հենց հիմա այդ հարցի լուծումը կտամ։ Ո՞նց է, չես Ասեք, ասեք, տեսեք, ինչ ա ասում, յա։ Չես ասում նրանց։ Ուշադրություն! Որպեսզի Նազիկն այսքան չտանջվի Այո։ ու իր անձնական հարցերով զբաղվի մեկ-մեկ էլ, սրանից հետո ձեր երեխաների դաստիարակությամբ Սեթոն էլ կզբաղվի, բրավո! Ասեք էլ, ո՞նց Սեթոնը, գյուղապետ, բա դաշտը, բագրավետը, տղամարդը, Որ տենաս ջղայն ասում են, չեն լսում, կասում են կբարկանաս ու գնան, հա։ Յա, այդ էլ եղավ դաստիարակություն, հա, Մի րոպե, մի րոպե, որ ես հալա վերջ չի։ Իրան տենց են դաստիարակում։ Մեկ-մեկ էլ ծնողական ժողովներին դու կգնաս, Սեթո։ Ադե լավ էլ, ընկեր գյուղապետ, նախ ինձ դպրոց չեն կանչում, հետո ես դպրոց։ Ասես Նազիկը հիվանդ էր, դրա համար ես եմ եկել, հա։ Այդ բանը ես բան, հա, հասկացա։ Վերջ, բոլորը գոհ են, գնացեք, գնացեք։ Ոչ մի տուն։ Իա։ Մինչև դիմումս չպեչատես, ես տուն գնացողը չեմ։ Ապրես, Նազիկ ջան, պալադեց։ Ես էլ քո պես իմ երազանքների հետևից գնայի, գիտես հիմա ինչերի էի հասել։ Ինքան լավ բիզնես ծրագրեր ունեի մեր գյուղի համար, ոչ մեկ բանի տեղ չդրեց։ Իսկ դու, Նազիկ ջան, սենց որ գնաս, գյուղապետ էլ կդառնաս։ Ահա, տեսա՞ր։ Ահա, լավ է։ Չքաչ մայրիկ մարդը չափաստում ես։ Յա։ Հեչ։ Ուրեմն սենց։ Էս դիմումը այնքան ժամանակ կմնա իմ սեղանին, մինչև Նազիկին նորմալ փոխարինող չգտնվի։ Վերջ։ Հա, հա, գնաց։ Մի րոպե, շատ լավ բան ասում։ Դու Նազիկի դիմումը փեչատի, Ահա։ ես իրան կփոխարինեմ տակիվից։ Վայ, քարը, ընկեր գյուղապետ, տես բան չանես, հետ էլ արի տաս պեչատի ստորագրի, հետո քաղաք զարգալեմ ես բարդառնամ։ Բայց ինչ ես կնկա այդ դաշտում մենակ մի տող, էսի որ ինձ բռնեց։ Հետո։ Լավ է, ընկեր։ Ճիշտ է ասում, ընկեր գյուղապետ, ես էլ այդ որոշմանը շատ դեմ եմ։ Դու ով ես, է։ Հա։ Ոչ թե ես ով եմ։ Հա, ինչ ես եկել ստեղ։ Այո, մեր գործ տվողն է։ Ես քո աղջկա գործատուն եմ, հասկացա՞ր ով եմ։ Դու շատ ինձ պետք ես, որ իմանամ, ինչ ես եկել ստեղ։ Դու ինչ ես եկել կողքի գյուղը, դե բառը։ Ինչ ասել։ Այդ բառից կատաղում է փախի։